Շատ դժան է զանգեմ կասեմ, ինֆորմացիան միանգամից կտամ։ Չէ, ինքնական հենա դուրս են գալիս, մեկին վերման են, մեկին տանում են Գևորգ Սահակյան, Գևորգ Սահակյան ոստիկանները վերման են ենթարկում։ Սահակյան շատ հրաշքներ, գուլ չեն տալիս բնակիչները, վերման են ենթարկում։ Հեջ վիճակա, Ես ինչ եք անում արա։ Լավ Օսիսյան, հա։ Ինչ է։ Չթողեցի մեր Գևորգ Սահակյանը, քանի հիմա փողոցն եմ փակում։ Հիմա փողոցն եմ փակում, ակտիվիստները, ոստիկանները նրանց բռնի ուժով հեռացնում են փողոցից, ես պայն նրանք կողմից փողոցում են։ Չէ, ակտիվիստներն ու ակտիվիստները բացում են, բացում են, հիմա փողոցը բացում են, որտեղ փողոցը, որ պիտի հիմա հեռանում են փողոցից։